Այսօր Vanadzor-ի տեխնոլոգիական կենտրոնում կայացավ կանայք տվյալագիտության մեջ խորագրով մեծ կոնֆերանսը, որը առաջին անգամ էր իրականացվում Հայաստանում հենց այս տարի, բայց որը իրականացվում է աշխարհի գրեթե 150 քաղաքում։ Միջոցառումը պատկանում է Stanford համալսարանին, հենց կանայք տվյալագիտության մեջ նախաձեռնությունն է։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը դարձավ միջոցառման գործընկերը եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ 1 տարի առաջ միջազգային ֆինանսական կորպորացիան համագործակցելով ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ UK կառավարության Goodwill հիմնադրամի աջակցությամբ սկսեց կանանց բիզնես հզորացման ծրագիրը։ Մենք համարեցինք, որ նաև լավ առիթ է հենց այս միջոցառումը իրականացնել այդ ծրագրի շրջանակում։ Ունեցանք շատ հրաշալի խոսնակներ եւ թեմաները բոլորը բացառապես վերաբերվում էր տվյալագիտությանը։ Ինչպես համոզվեցինք այս կոնֆերանսի ընթացքում, կանայք տվյալագիտության ոլորտում իրենց ուրույն տեղը ունեն։ Չենք առանձնացնում նրանց, բայց նրանց կարևորությունը շեշտում ենք։ Գիտաժողովին զուգընթաց կայացավ նաև ցուցահանդես, որին մասնակցեցին տվյալագիտության, արհեստական բանականության, մեքենայական ուսուցման եւ այլ ոլորտների մի շարք ընկերություններ եւ հաստատություններ, ներկայացնելով իրենց լուծումները ու արտադրանքները։ Դրանք էին Beta Art Armenia, Crisp, Smart Quick AI-ը, Zero Labs AI ընկերությունը, PMI Հայաստան գիտահետազոտական կենտրոնը եւ տվյալագիտությունը բիզնեսում մագիստրոսական ծրագիրը։